Մենք գտնվում ենք մեր ամենաբարձր Տաուս մարզի ամենաբարձր տեղից մեկը, Սալկուտը։ Այս Սալկուտից Ռեմա Վրաստանի փոքր աերոպորտը, Զախուրա Աչուա Ռեմա Ադրբեջանը, մեր սահմանը։ Շատ լավ, երկու լիճներ Ռեմա, երկու լիճներ, մեկը Ադրբեջանիննա, այս մեկի կեսը մերնա Զախունը, կեսը Ադրբեջանիննա։ Շատ լավ տեղա, շատ լավ բնությունա, տեղը շատ հարմարա, տեղ նեկել են, շատ լավ ենք անցկցրել, գոհ ենք սաղեցել, ախպեր, լավ տարոտություն, լավ ախպերություն, գիշերը լավ ենք քնել, միջև մի քնած մարդ ունենք հանգստանում, մեր Արտուրը, եղանակ մեզ ակազ ուղղել ախպերների համար, և հեզ քնակ չի անձրևնին սկսի, դե խոսել ենք, պետի պահ է եղանակը ծանոթ տանը։ Հակոբ ջան, ինչ ասեմ, լավ տարածություն ունենք, լավ վանքեր ունենք, լավ հնություն ունենք, այս Զախու ձորը մահկանաբերդն է, 7-8 դարվա մեծ եկեղեցիա, տուրիստական մահկանաբերդը, Զախու ձորը ունենք Սամսոն ավանքը, 9-11 դարի մեծ ձորը աճարկուտն է, Կիրանցի վանքն է, այս բնությունը շատ լավ բնություն է, շատ լավն է, ժողովուրդ գալիս են, մենք էլ մարդուն հարգը ընդունում ենք, ով որ այս գյուղ հետ կապ ունի, այս գյուղը սիրեմ, այս գյուղը ընդունում է հարազատի պես։ Մենք ձեզ ցավը տանենք, մենք ձեզ միշտ սպասում ենք, մենք ձեզ հետ ենք ախպերնի ջան։